Ես չեմ տեսնում պետականամետ ընդդիմություն, նրանք ավելի շատ ռևանշիստներ են, մուր հանողներ, վրեժ լուծողներ, Մհեր Արմենիա։ Այս տարվա սկզբին երգիչ Մհեր Արմենյան, Մհեր Մեսրոպյանը հայտարարեց, որ մուտք է գործում քաղաքականություն հիմնադրելու կուսակցություն, որի միջոցով էլ մասնակցելու է խորհրդարանական արտահերտ ընտրություններին, սակայն Մհերը կենտրոնական ընտրական հանձնաժողով այդպես էլ անհրաժեշտ փաստաթղթերը չեր ներկայացրել ընտրություններին մասնակցելու համար։ Դրանից հետո նա անցավ ընդհատակ։ Տևական ժամանակ երգիչ իրեն նաև քաղաքական գործիչ համարող Մհեր Արմենիայի հետ կապ հաստատել չէր հաջողվում, հասկանալու համար ընտրություններին չմասնակցելու նրա պատճառները։ Այս և այլ հարցերի շուրջ հայկական ժամանակը զրուցել եմ Մհեր Արմենիայի հետ։ Մհեր, այժմ խորհրդարանական ընտրություններից հետո տևական ժամանակ դուք խորհրդավոր լռում էիք, կենտրոնական ընտրական հանձնաժողով փաստաթղթեր չներկայացնելու ձեր անսպասելի որոշումից հետո չէր հաջողվում ձեզ հետ կապ հաստատել, որպեսզի մեկնաբանություն ստանայինք, ինչ էր պատահել, որ ներ ձեր նման որոշման պատճառը։ Իրավիճակը հետևյալն էր, մենք շատ էինք ուզում ընտրություններին մասնակցել, բայց մեր կուսակցության գրանցման հետ որոշակի խնդիրներ եղան, փաստաթղթային խնդիրներ են, և մենք չկարողացանք գրանցվել։ Կուսակցության պետական գրանցումը ժամանակին չկարողացանք հասցնել։ Առանց քաղաքական ուժի պետական հաստատման բնական է չենք կարող մասնակցել, ուստի ստիպված եղանք հրաժարվել մասնակցությունից։ Իսկ կոնկրետ ինչ փաստաթղթային խնդիրներ են առաջացել, չէ՞ որ նախկան ընտրությունները, երբ հայտարարեցի կուսակցություն հիմնելու մասին, նշում եք, որ գնալու եք մինչև վերջ։ Փաստաթղթային խնդիր էր, թղթաբանությունը մի փոքր ճիշտ չէին կարել, գրանցումը հետաձգվեց գործընթացից, ուշացանք, շատ լուրջ էինք տրամադրված, պարզապես ուշացանք։ Երբ դուք լուր էիք, լուր էր նաև ձեր կուսակցության Facebook-յան էջը, սակայն ամիսներ անց բոլորովին վերջերս այդ լռությունը խախտվեց մի անսպասելի հայտարարությամբ, որտեղ ասվում էր, որ դուք չեք միանալու ՀՀ վարչապետի հրաժարականը պահանջող ընդդիմադիր ուժերին։ Մինչդեռ դրանից առաջ բազմիցս բարձրաձայնել եք, որ գործող իշխանությանը դեմ եք, ինչ փոխվեց, ինչը նպաստեց դիրքորոշման կտրուկ փոփոխմանը։ Տեսեք, նախ և առաջ եկեք հիշենք, որ մեր երկրում տեղի ունեցան ընտրություններ, և ժողովուրդը տվեց իր քվեն գործող իշխանությանը, և իշխանությունը սկսեց աշխատել։ Մեր կուսակցությունը սխալ է համարում նման իրավիճակում հրաժարականի պահանջը և նոր գործընթացներ սկսելը։ Պետք է ի վերջո հասկանանք, որ ամեն ամիս չեն կարող փոփոխություններ լինել, նոր ընտրություններ։ Վարչապետը խնդրել էր ժամանակն, այդ ժամանակը ստացավ։ Ընտրությունների արդյունքներն էլ ցույց տվեցին, որ ժողովրդի մեծամասնության քվեով այդ մարդը ստացավ իշխանության գալու իրավունքը։ Գործող իշխանությունը ժամանակ է ուզում, որպեսզի իր սխալները շտկի վերականգնի երկիրը հետպատերազմական վիճակից և այդ ճգնաժամից հանի։ Իմաստը որն է նորից այս իրավիճակում պահանջել երկրի վարչապետի հրաժարականը։ Տեղից մեր ազգն այնքան է քաղաքականացված, որ տպավորությունը, թե այս ազգն ուրիշ որևէ խնդիր չունի իր կյանքում։ Բոլորս կարծես ապրում ենք միայն նրա համար, որ տեսնենք, թե ինչպիսի քաղաքական իրադարձություններ են տեղի ունենում։ Սա արդեն անթույլատրելի է, իշխանությունը ստացել է այդ վստահության քվեն։ Դե թողեք թող աշխատի, դրա համար էլ մենք դեմ ենք ու չմիացանք ժողովրդի կողմից նոր ընտրված վարչապետի հրաժարականի պահանջին։ Իսկ միթե 2018 թվականին էլ այդ նույն ժողովուրդը չեր ընտրել վարչապետին, որի հրաժարականը ի դեպ պահանջում էիք նաև դուք։ 2018 թվականին պատերազմ չկար, չկար նման ելք, պատերազմից հետո մենք պահանջեցինք վարչապետի հրաժարականը, ուզեցինք, որ երկրում լինեն փոփոխություններ, խորհրդարանական ընտրություններ, և մենք տեսանք, որ դրանից հետո էլ գործող իշխանությունը կրկին ստացավ վստահության քվեն, մենք էլ չենք կարող հաշվի չնստել այդ ընտրության հետ։ Եթե անցնի ժամանակ և մենք տեսնենք, որ ոչ մի դրական փոփոխություն չկա այս իրավիճակում, պահանջելու ենք վարչապետի հրաժարականը, բայց հիմա այդ պահանջն ուղղակի անիմաստ է։ Սխալ է նման իրավիճակում երկիրը տանել ցնցումների, նոր ընտրություններն իրենց հետ բերելու են ռեսուրսների անիմաստ վատնում, անիմաստ լարվածություն, հասարակության շրջանում ներքաղաքական անիմաստ իրարանցում։ Բայց խորհրդարանական ընդդիմությունը կարծես ամենևին էլ այդ կարծիքին չէ, նրանք կրկին հայտարարում են հնարավոր փողոցային պայքարի մասին։ Ձեր դիրքորոշումը փաստորեն այնպիսին է, որ դեռ վաղ է որևէ պահանջատիրությամբ հանդես գալ և չեք էլ միանում իրենց։ Մենք ոչ մեկին չենք միանալու, եթե ունենանք պահանջ դրա մասին, կբարձրաձայնենք այն ընդդիմությունը, որն այսօր խորհրդարանում է։ Ընդհանրապես չեմ հավանում նրանց աշխատելաոճը, ընտրություններից ամիսներ են անցել, բայց մենք այդպես էլ չտեսանք կոնկրետ գործողություններ։ Այնպիսի տպավորություն է, որ նրանց նպատակն է ոչ թե աշխատել ընդդիմություն, իշխանություն հանուն հայազգի, այլ պարզապես հասնել վարչապետի հրաժարականին, ամեն գնով հասնել իշխանափոխության, որպեսզի իրենք գան իշխանության։ Պրոդուկտիվ աշխատանք ես չեմ տեսնում, պետականամետ ընդդիմություն, նրանք ավելի շատ կարելի է ասել ռևանշիստներ, մուր հանողներ են, վրեժ լուծողներ։ Ես չեմ տեսնում իշխանության մի նպատակ հանուն, որին նրանք հայտնվել են ԱԺ-ում։ Այս ընդդիմությունը, որը իմ դուրն ընդհանրապես չի գալիս, ազգային ժողովում իր ներգրավվածությամբ 8-րդ անգամ չի կարողանում ընտրել հանձնաժողովի նախագահ, շարունակելով նույն ոճը։ Չեմ հավանում իրենց աշխատանքը, գործելաոճը, բառապաշարը։ Ի վերջո մենք որպես հարկատու, որպես պահանջատեր ազգ, ինչի համար ենք հարկեր վճարում, որ նրանք աշխատեն բարելավեն հայ հասարակության կյանքը։ Մինչդեռ այս անձինք զբաղված են միմյանց վիրավորելով ընդդիմության շարքերում, կան մարդիկ, որոնք գրագետ են, կառավարական փորձ ունեն, բայց չեմ տեսնում պետականամետ գործելաոճ։
Մհեր, շարունակելու եք նորից զբաղվել քաղաքականությամբ, այժմ ձեր նոր քաղաքական ուժի կողնորոշումը ի վերջո որն է, ընդդիմություն եք, մենք արմատական պետականամետ ընդդիմություն ենք, մեր քաղաքական գործունեությունը շարունակվում է, կուսակցաշինությունը նույնպես, մենք հետագայում մասնակցելու ենք դիմընտրություններին, դեռ վերջնական չենք որոշել որ համայնքում կամ որտեղ կմասնակցենք, բայց մեր քաղաքական գործունեությունը շարունակվելու է։ Ռոբերտ Քոչարյանի քաղաքական կուրսին աջակցողը դեմ է հայկական պետությանը, անկախությանը, Ազատ Արշակյանը, Շանթ Դաշինքի մասին։ Սյունիքի մարզի Կապան քաղաքում նոյեմբերի 14-ին կայանալիք դիմընտրություններին Շանթ Դաշինք ազգայնական կուսակցությունը, որի հիմնադիրը ազատական գաղափարներով հայտնի Շանթ Հարությունյանն է, քաղաքապետի թեկնածուի առաջադրել գործող համայնքապետ Գևորգ Փարսյանին։ Արտառոցն այն է, որ Շանթ Դաշինքի թեկնածուն ոչ միայն երբևէ աչքի չի ընկել ազատական հայացքներով, այլև Ռոբերտ Քոչարյանի և Վահե Հակոբյանի թիմից է։ Խորհրդարանի ընտրություններից առաջ Փարսյանը կապանցիներին կոչ էր արել ոչ մի պարագայում հունիսի 20-ին չընտրել Նիկոլ Փաշինյանին։ Ես կողմնակից եմ Ռոբերտ Քոչարյանին, Հայաստան Դաշինքին հայտարարել էր Շանթ Հարությունյանի ներկա թեկնածուն, շարունակելով, կարծում եմ հունիսի 20-ին կհամոզվենք, որ մեր հայրենակիցները վստահության քվեն կտան Ռոբերտ Քոչարյանին, Հայաստան Դաշինքին։ Սակայն քանի որ նրա հույսերը չիրականացան և Քոչարյանը խայտարակ պարտություն կրեց Սյունիքում, Փարսյանը որոշել է այլ դաշինքով հանդես գալ քաղաքապետի ընտրություններում և ընտրել է Շանթ Հարությունյանին։ Արտառոցն այն է, որ Շանթ Հարությունյանը ոչ միայն մի կողմ է դրել իր կյանքի պայքարը և միացել Քոչարյանի թիմակիցներին, այլև առաջադրում է նրանց որպես իր թեկնածու։ Շանթ Հարությունյանի և Շանթ Դաշինքի այս ընտրություններին մասնակցության մասին շատ քիչ բան գիտեմ, քանի որ ճանաչում եմ Շանթ Հարությունյանին, գիտեմ, որ նա եղել է անկախ Հայաստանի կողմնակից և դրա համար պայքարել է ոչ միայն ինքը, այլև իր հայրն ու հոր եղբայրը, այսինքն անկախությունը, պետականությունը Շանթ Հարությունյանի համար եղել են նպատակներ, ես որոշ վերապահումներ ունեմ, օրինակ ժողովրդավարության նկատմամբ Շանթ Հարությունյանի վերաբերմունքի առումով։ Կարևոր է այն, որ Շանթ Հարությունյանը միշտ դեմ է եղել հովանավորչությանը։ Ցիվիկ կետայի հետ զրույցում ասաց ԳԽ պատգամավոր Արշակ Ազատյանը ի պատասխան մեր այն դիտարկման, թե ինչպես է գնահատում, որ ազատ արժեքներ կրող նախկին ռեժիմի դեմ պայքարող Շանթ Հարությունյանը այժմ Կապանում առաջադրում է Ռոբերտ Քոչարյանին աջակցած թեկնածուին։ Նա ընդգծեց, որ Ռոբերտ Քոչարյանն ասելով հասկանում ենք հակապետականություն, ինքնիշխանության դեմ, ժողովրդավարության դեմ, քաղաքական գործունեություն և կոռուպցիոն, հովանավորչական տնտեսական համակարգ, բոլորովին վերջերս նա հայտարարեց, որ ինքը չգիտի կողմ է հայկական պետության լիկվիդացիա են, թե ոչ, հարցրել են միութենական պետության նկատմամբ ինչ կողմնորոշում ունի, ինքն ասել էր դեռ չենք կողմնորոշվում, այսինքն ոնց 99% ասել է կողմ ենք անկախությանը, դուրս են գալիս սովետական միության կազմից, այդ մարդկանց ոչ ոք չի հարգում այդ շրջապատում, հիմա Ռոբերտ Քոչարյանը չի կողմնորոշվում։ Աղասի Արշակյանի խոսքով Ռոբերտ Քոչարյանի համար հայկական պետությունը, Հայաստանի Հանրապետությունը հարգարժան ինստիտուտ չէ։ Նա չի հարգել հայկական պետությունը, այդ պետության կայացումը, հայկական մշակույթը, Ռոբերտ Քոչարյանի քաղաքական ծրագիրը դատապարտելի է։ Ես կարծում եմ, ով կանգնում է կշերքի այն նժարի վրա, որի վրա գրված է Ռոբերտ Քոչարյանի քաղաքական կուրս, ինքը դեմ է հայկական պետությանը, անկախությանը, այսինքն դեմ է պետականությանը, դեմ է հայ ժողովրդի անվտանգությանը, դեմ է ժողովրդավարությանը, դեմ է տնտեսական մրցակցությանը և ՀՀ քաղաքացիների բարեկեցությանը, ընդգծեց Ազատ Արշակյանը և հավելեց, որ իր համար կարևոր չէ, թե ինչ ազգանուն է նրա կողմնակիցի կողքին։ Այսինքն Շանթ Հարությունյանը դավաճանում է իր անցած ուղուն, իր սկզբունքներին, հարցին մեր զրուցակիցը պատասխանեց. Դավաճանություն չասենք, բայց դա այն Շանթ Հարությունյանը չի, որին մենք ճանաչում ենք, Շահեն Հարությունյանին, Մարսպետ Հարությունյանին, Շանթ Հարությունյանին և կրտսեր Շահեն Հարությունյանին, այս քարյակին ես ճանաչել եմ որպես անկախականներ, հիմա եթե իրենք անկախությանը դեմ են, կողմնակիորեն գուցե, կամ ինչ-որ սպորտային հնարք են գործադրում, ես կարծում եմ, որ դրատակից դուրս գալը դժվար է, չի կարելի աջակցել հակապետական, հակաժողովրդական, քրեա, օլիգարխիկ, հովանավորչական տնտեսություն ձևավորող կամ աջակցող մարդու կողմնակիցներին։ Ազատ Արշակյանը չի կարծում, որ Շանթ Հարությունյանը ֆինանսական շահ ունի, դրանում Շանթ Հարությունյանը հայտնի է նրանով, որ միշտ արհամարել է նպատակահարմարությունները, առավել ևս ֆինանսական նպատակահարմարությունը, ինձ համար անհասկանալի է դա, ես շփոթված եմ, ինձ համար գոյություն ունի երեք կարևոր բան՝ Հայաստանի անկախությունը, ժողովրդավարությունը և տնտեսական բարգավաճումը։ Ռոբերտ Քոչարյանը այդ երեքին դեմ է եղել, խոցել է այդ երեք թիրախները, և հիմա նրան աջակցել նշանակում է լինել հանցագործության փայատեր հանցակից։ Ես չգիտեմ Շանթը, շանթականները, Դաշինքը ինչ են մտածում, և ճիշտն ասած, ինձ դա չի էլ հետաքրքրում, կարևորն այն է, թե դու որտեղ ես կանգնած Հայաստանի անկախության, ժողովրդավարության կողմում ես, թե հակառակ կողմում։ Եթե Շանթ Դաշինքը ռոբերտական է, ուրեմն կունենա այն ճակատագիրը, ինչ որ Ռոբերտ Քոչարյանը քրեական գործ, քաշքշուկ, պարսավանք և այլն, ով կանգնում է Ռոբերտ Քոչարյանի կողքին, դառնում են նրա գործընկերը, ամփոփեց Ազատ Արշակյանը։